Յուրաքանչյուր տարի մայիսի 5-ին նշվում է ձեռքերի հիգիենայի համաշխարհային օրը։ ԱՀԿ-ի այս տարվա կարգախոսն է. «Միավորվենք հանուն անվտանգության, մշակենք մեր ձեռքերը»։ Ձեռքերի հիգիենայի համաշխարհային օրվա ամենամյա անցկացման մասին որոշումն ընդունվել է 2008 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից, ՅՈՒՆԻՍԵՖ-ի, Մանկական հիմնադրամի և Առողջապահության համաշխարհային կազմակերպության հետ համատեղ։ Աշխարհում գրիպի նոր ձևերի և կորոնավիրուսային հիվանդության բռնկումների առումով անձնական հիգիենայի, մասնավորապես ձեռքերը լվանալու կարևորությունը հիմնականում կանխարգելիչ միջոցառումների շարքում առաջին տեղում է գտնվում։ ԱՀԿ-ի տվյալների համաձայն ամբողջ աշխարհում տարեկան արձանագրվում է բժշկական միջամտություններով պայմանավորված վարակների միլիոնից ավել դեպք։ Դրանց 40-ից 80%-ը փոխանցվում են ձեռքերի միջոցով։ Համաձայն ԱՀԿ-ի, միայն ձեռքերի հիգիենայի պահպանման միջոցով է հնարավոր նվազեցնել բժշկական միջամտություններով պայմանավորված վարակները 50%-ով։ Ձեռքերի հիգիենան շարունակում է մնալ որպես հուզող հարց շատ առաջադեմ երկրների առողջապահության համակարգերում։ Հաճախ լվաձեռքերդ կարգախոսը ծանոթ է բոլոր բուժաշխատողներին, սակայն ոչ բոլորն են այն կատարում ինչպես հարկն է, քանի որ միայն առաջին հայացքից է այն պարզ կիրառելի թվում։ Բժշկագիտության վերջին տվյալներով բուժաշխատողների ձեռքերը գործնականում համարվում են բժշկական միջամտություններով պայմանավորված վարակների փոխանցման հիմնական գործոնը։ Այդ պատճառով յուրաքանչյուր բուժաշխատող պետք է իմանա ձեռքերի հիգիենայի կանոնները։ Բժշկական կազմակերպություններում ձեռքերի հիգիենան անհրաժեշտ է իրականացնել համաձայն ԱՀԿ-ի 5 մոտեցումների։ Պացիենտին մոտենալուց առաջ, ասեպտիկ միջամտություններից առաջ, կենսահեղուկներին առնչվելուց հետո, պացիենտից հեռանալուց հետո, պացիենտի շրջակա միջավայրում լինելուց հետո։ Ձեռքերի ապաբաղարկման խնդրահարույց անատոմիական հատվածներն են մատների ծայրերը, միջմատնային տարածությունները և առաջին բութ մատների շրջանը։ Այս հատվածներում կուտակվում է մանդրեների մեծ մասը, քանի որ հիվանդներին բժշկական միջամտություններ կատարելիս կամ նրանց խնամելիս ավելի սեր շփումն իրականացվում է մատների ծայրերով և առաջին մատների մակերեսով։ Շատ ենք կարևորում ձեռքերի հիգիենայի կանոնների պահպանման վերաբերյալ ուսուցումը և բուժաշխատողների և ուսանողների շրջանում։ Ձեռքերի ժամանակին և ճիշտ հիգիենիկ մշակումը բուժ ազնակազմի և հիվանդների անվտանգության գրավականն է։